Սոֆյա Պողոսյանի եւ Աշոտ Տեր-Մաթեոսյանի երեխայի ծնվելուն սպասում էին զույգի բոլոր երկրպագուները։ Արդեն մի քանի ամիս է, ինչ փոքրիկը լույս աշխարհ է եկել, եւ ցանկացած հրապարակում նրա մասնակցությամբ լայն տարածում է գտնում եւ շատ սպասելի է։ Այսօր դերասանուհին հոլովակ է հրապարակել ամուսնու եւ որդու մասնակցությամբ։ Առաջարկում ենք դիտել նրա հրապարակումն ու մի քանի այլ լուսանկար։